Էլեկտրաէներգիայի գինը չի կարող չթանկանալ։ Անցյալում թվացող հովհարային անջատումները շատ արագ դառնան առօրյա։ Հայաստանի էլեկտրական ցանցերի ճոխություններով կամ թալանով չի պայմանավորված սակագնի թանկացումը, շարունակում է վարչապետը եւ նշում 3 այլ պատճառ՝ սակավաջրություն, ատոմակայանի աշխատանքների ժամանակավոր դադարեցում, ազգային արժույթի արժեզրկում։ Կառավարության նիստում նաեւ վարչապետը կոչով դիմեց նստածույցի մասնակիցներին բացել Բաղրամյան պողոտան։ Փակելով կենտրոնական փողոցներից մեկը Բաղրամյան փողոցը, դա իմ կարծիքով չի անպատասխանում մեր սահմանադրությանը եւ օրենքներին։ Գործադիր մարմնի նիստից հետո կառավարության անդամները ստիպված եղան գնահատականներ տալ էլեկտրաէներգիայի թանկացման դեմ ակցիաներին։ Ես կողմ եմ, որպեսզի բոլորը իրար հասկանան, որքանով դա օբյեկտիվ, որքանով օբյեկտիվ չի։ Երիտասարդները պայքար են մղում կասեցնելու համար, բայց կասեցնելու հետ մեկտեղ ես ասում մյուս երեսներն պետք է նայվի։ Միայն բանով, էմոցիաներով, զգացմունքներով չշարժվենք։ Պարոն Եգանյանը դեմ չէ, որ իր երեխաները եւս մասնակցեն նստածույցին, սակայն տեղյակ չէ, մասնակցել են թե ոչ, ծեծվածների մեջ կան թե ոչ։ Չծեծված որ լինեն, համներապես էսա կիմանալ։ Բաղրամյան պողոտայում նստածույցի մասնակիցների գործողություններից փորձեցին օգտվել որոշ քաղաքական ուժեր իրենց հեղինակությունը բարձրացնելու համար։ Նման կարծիք հայտնեց տրանսպորտի եւ կապի նախարարը։ Նա չի պատրաստվում գնալ այնտեղ միայն օնլայն է հետևում իրադարձություններին։ Ես այդ կարգի ներկայանալու կարիք չունեմ։ Իդեպ կառավարության ներկայացուցիչները պատրաստ են վճարել էլեկտրաէներգիայի բարձր սակագինը։ Ամեն մեկը իր հնարավորությունների սահմանում ինչքան օգտագործում են, պետք է վճարի։ Որևէ քաղաքացի, այնպես ինչպես ես, չի կարող ողջունել որևէ սակագնի կամ որևէ ապրանքի, որևէ առարկայի կամ ծառայության թանկացումը։ Միշտ ձգտել եմ լինեմ օրինապաշտ քաղաքացի եւ ենթարկվել օրենքներին։ Էլեկտրաէներգիայի թանկացման որոշումը ուժի մեջ է մտնելու օգոստոսի 1-ից։